հետ։ Եվ երրորդ գոլը ասածնի լավուշկան չկացան պահեն, էլի Բալդեն ու Պատաչ ԴԼՊ անում է 3-0։ Եվ դրանից հետո լավը չեղավ 4-0։ Միակ սվետլա ստարանան այս խաղի էդի Ռաֆինյան էր, ում որ իսկականից դաժե երբ որ մենք 10 հոգով էինք, դաժե երբ որ 3-0 էր ինքը, ես չեմ մարդու ուրդուց այդքան մոտիվացիա գտնում, որտեղից է ինքը այդքան ուժ գտնում, երբ որ 10-0 է, 10-0, հա, հավատում եմ։ Երբ որ մնացել է 10 րոպե ու քեզ համեն 78 րոպեին, դու 10 րոպեում ավելի շատ պրեսինգ ես անում, քան սաղ թիմը։ Երբ որ դու պիտի բառացի ասես, Կրիստենսեն ջան, պիտի պրեսինգ անես, ինքը ձախ ֆլանգից պրեսինգ անում մեջտեղ, հետո ձախ ֆլանգից իջնում է Յամալի ֆլանգ ու ունդեից Կունդեին է օգնում։ Յամալը պասաժիրի նման լրված է։ Давайте։ Հետո Յամալը տեղը մտնում է Օլմոն, որը նույն ձևի ալարում է գլորվի կամ չգիտեմ, գլորի գնդակը, ես չգիտեմ։ Ռաֆինյան մտնում է, սաղ թայմ ընթացքում ուդար չէին արել, ինքը հելնում ուդար է անում։ Ես, նու, հավատանք, որ Ռաֆինյան ֆորմա կհավաքի ու կկարողանա ցույց տա այն խաղը, որ ինքը ցույց է տվել։ Այսքան կարտենք մեր վիդեոն, չլայք, լայք, բաժանթգրել, Visca Barça, Visca Catalunya, давайте, пока, братва։